տարածաշրջանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձություններին եւ փոփոխություններին ու միայն առաջնորդվենք ըստ այդմ, հնարավոր է մի գործի փոփոխություն ընդհանրապես չանենք։ Վերջին մի քանի տարիներին ընթացքը զարգացումների այնպիսին է, որ մշտապես տեղի են ունենում իրադարձություններ, որը վաղորոք հնարավոր չէ կանխորոշել, բայց միևնույն ժամանակ դուք եք նախորդ անգամ նշում, որ բարեփոխումները անհրաժեշտ են եւ ուշանում են։ Եվ մենք բնականաբար այսօր չենք կարող հապաղել, իրավունք չունենք հապաղելու։ Ամեն ինչ բխում է նրանից, ինչի մասին մենք այս ամբիոնից բազմիցս հարց ու պատասխանի միջոցով, այդ թվում նաև ձեր հետ խոսել ենք։ Մենք թևակոխել ենք շատ կարևոր բարեփոխումների ժամանակաշրջան։ Վստահ եմ, որ վաղուց ժամանակն է, որ նաև պաշտպանական գերատեսչությունում պիտի վստահել, պիտի հնարավորություն տալ պատերազմի բովով անցած մեր բազմաթիվ ունակ ու երիտասարդ կադրերի։ Ես չեմ ուզում ցակապել անձերի հետ, բայց միևնույն ժամանակ չեմ կարող չասել, որ ամեն ինչ կախված է անձերից։ Եվ բնականաբար մեր այս դիրքորոշումը ու մոտեցումը, որը ի դեպ վերջին իրադարձություններից մեկ օր առաջ է տեղի ունեցել, առաջարկությունը բնականաբար բխում է պաշտպանության նախարարության ղեկավարի դիրքորոշումից, բայց դա համաձայնեցվում է Հայաստանի Հանրապետության ղեկավարի հետ։ Եվ ընթացակարգը դուք գիտեք, ամեն ինչ տեղի ունենում ըստ կարգի, ընթացակարգերի եւ ըստ քաղաքական վերադասության։ Իսկ ինչ վերաբերում է այսօրվա իրավիճակին, ես կարծում եմ բոլոր կադրերը իրենց տեղում են, ժամանակավոր պաշտոնակատարի ինստիտուտը իրավական բոլոր հիմքերը տալիս է նրան ընդունել որոշումներ, կատարել ցուցումներ եւ հրամաններ, ու կարծում եմ որևէ խնդիր կամ վտանգ սրանով մենք չենք բերել ու չենք պատրաստվում բերել։ Ավելին, ամեն ինչ միտված է նրան, որ մենք ունենանք օր առաջ ավելի մոտիվացված հրամկազմ, եւ սա ազդակ է պաշտպանական գերատեսչության ենթակայության տակ գտնվող բոլոր սպաներին։ Բոլոր արժանավոր սպաները հնարավորություն են ունենալու զբաղեցնել բարձր պաշտոններ, անկախ նրանց բարեկամ, ծանոթ եւ այլ կապերից։ Շնորհակալ եմ։ Համեցեք արձագանք եմ իմ պարոնը։ Վերջից սկսեմ, մենք ունենք պատերազմի արդյունքում վիրավորված մեծ թվով սպաներ, որոնք այս պահին էլ շարունակում են մնալ կադրային ռեզերվում, չնայած կան հաստիկներ, որտեղ կարելի է նրանց նշանակումներ անել, բայց իմ համար տարօրինակ կերպով այս սպաները կամ ուշ են նշանակվում, կամ այս պահին էլ դեռ շարունակում են չնշանակված մնալ։ Ինչ վերաբերում է կոնկրետ իրավիճակին և գլխավոր շտաբում ստեղծված իրավիճակին, ես մեկ պարզ օրինակ բերեմ։ Եթե նույնիսկ զինված ուժերի լավագույն զորամասի հրամանատարին պայմանական տավուշից վերցնենք, տեղափոխենք Սյունիքում նշանակում ունենք կամ հակառակը, ապա նրան տևական ժամանակ է անհրաժեշտ լինում իրավիճակի մեջ մտնելու, բանակի զարգերակին տիրապետելու, առհասարակ օպերատիվ իրավիճակին տիրապետելու համար։ Իմ հարցս այս տրամաբանության և համատեքստում էր։ Կադրային փոփոխությունները բնականաբար ինքննպատակ պետք է չլինեն, բայց փաստացի մենք 7 օրից ավել է այդպիսի կարևորագույն պաշտոնում չունենք նշանակված մարդ, իսկ հնարավոր գործողությունների պայմաններում գլխավոր շտաբը ամեն ինչի կենտրոնում է, իմ հարցը հենց այս համատեքստում է։ Ձեր մտահոգությունը ընդունված է եգիտություն, պարոն Աբրահամյան, կունենանք։ Ինչ վերաբերում է նրան, որ կան բազմաթիվ սպաներ, ովքեր դեռևս չեն զբաղեցնում իրենց արժանի տեղերը, այդ թվում նաև վիրավոր սպաներ, իգիտություն նաև այն, որ ես շաբաթվա ընթացքում հանդիպում եմ 5 տասնյակի չափ սպաների եւ ըստ այդմ են ձևավորվում պատկերացումները, մոտեցումները եւ տրվող առաջարկները երկրի ղեկավարին։ Եվ նրանք, ովքեր դեռևս ինձ հետ չեն հանդիպել կամ ես պատիվ չեմ ունեցել իրենց հետ հանդիպելու, անպայման նրանց հետ կհանդիպեմ, եւ բոլոր արժանի մարդիկ, իհարկե սուբյեկտիվիզմ իր դերը ունի, բայց
հնարավորինս օբյեկտիվ կերպով կզբաղեցնեն իրենց արժանի տեղը։ Շնորհակալ եմ։ Հայցագո պարոն Արշակյան, հարգարժան պատգամավորներ, այո, իրավի պատմական օր է եւ ունենք շատ կարեւոր առաքելություն, ընտրում ենք Հայաստանի Հանրապետության նախագահ։ Եվ նախագահ ընտրելը դա նաեւ կարծում եմ մեզանից յուրաքանչյուրի համար ոչ միայն իրավունք եւ հնարավորություն է, այլ առաջին հերթին պատասխանատվություն, որովհետեւ մենք մեր ընտրության համար կրում ենք պատասխանատվություն մեր քաղաքացիների առաջ, քաղաքացիներ, որոնց մեծ մասը հենց մեզ են վստահել այդ ընտրությունը կատարելու իրավունքը։ Եվ որպես մեկ ձայնի դեր, ով կարող է ընտրել Հանրապետության նախագահ, ես ինքս ինձ համար առանձնացրել եմ մի քանի կարևոր մարդկային արժանիքներ, որոնք կարևոր են Հանրապետության նախագահի համար։ Իհարկե, Հանրապետության նախագահի նախագահ լինելու համար առկա են որոշակի սահմանադրական պահանջներ։ Այդ պահանջները շատ հստակ են, սակայն սահմանադրությունը չի կարող ամեն ինչի մասին գրել եւ այնտեղ ամեն ինչ չի կարող լինել։ Կարծում եմ, Հանրապետության նախագահի համար ամենակարևոր հատկանիշը դա պետականամետությունն է։ Ընդհանրապես պետական պաշտոնյաների համար է սա ամենակարևոր հատկանիշը, բայց այլ ավելի կարևորվում է պետական բարձր պաշտոնյաների եւ այդ թվում բնականաբար Հանրապետության նախագահի համար։ Արդյոք որտեղ է ընդգծվել պարոն Խաչատուրյանի պետականամետությունը։ Ես, երբ որ առաջին անգամ հանդիպում էինք պարոն Խաչատուրյանի հետ որպես թեկնածու, քննարկումների ընթացքում մի պատմություն ինձ համար բացահայտվեց, որը շատ կարևոր նշանակություն եւ ցույց է տալիս հենց այս հատկանիշը։ 90-ական թվականների սկիզբ կա իշխանություն ժողովրդի կողմից մեծ հեղինակություն վայելող կապետություն, որը նոր-նոր է ազատ շուկայական կառավարման համակարգի անցնում, հասարակության մի զգալի հատվածը ըստ էության պատրաստ չէ այդ փոփոխություններին, պատերազմ, զոհեր, կորուստներ, հաղթանակներ եւ այս ամենին զուգահեռ ընդդիմադիր եւ իշխանամետ ուժեր։ Ընդ որում, ընդդիմադիր ուժերի շատ լայն սպեկտրով, սկսած նրանից, որ ընդդիմադիր ուժեր կան, որոնք որ պատերազմող երկրի ղեկավարությանը պահանջում են հրապարակում կախել, վերջացրած հանուն պետության աշխատելու պատրաստ մարդիկ։ Եվ այդ իրավիճակում պարոն Խաչատուրյանը ընտրվում է Երևանի քաղաքապետ։ Ու պաշտոնը այլ է, բայց այսօրվա ձևակերպումներով Երևանի քաղաքապետ։ Եվ Երևանի քաղաքապետ ընտրվելու ժամանակահատվածում մենք տեսնում ենք մի քանի գործողություններ, որոնք ցավոք սրտի հաճախ այսօր չենք տեսնում այն պետական պաշտոնյաների կողմից, որոնք որ այս կամ այն հանգամանքով պայմանավորված պետական տարբեր պաշտոններ են զբաղեցնում։ Այն է,